Պարոն Սարգսյան, դուք Միշե Հակոբյանի փաստաբան եք հանդիսանում, քննչական կոմիտեն 3 հրաժարվամիջոցներին հաղորդեց, որ նա հրաժարվել է ցուցմունք տալուց, կներկայացնեք որն է պատճառը, որ նա հրաժարվել է խոսել։ Երեշե Հակոբյանի ուրեմն ցուցմունք տալուց հրաժարվելը պայմանավորված է նրա առողջական վիճակով, դեմքի ամբողջ շրջանը այրված է, ձեռքերը այրված են, վիրակապերի մեջ են, սա հիմնական պատճառն է, որը որ Երեշե Հակոբյանը հրաժարվեց, ինչ վերաբերվում է ցուցմունք տալու հանգամանքին, ապա նա պատրաստակամություն միաժամանակ հայտնեց, որ պետք է ցանկանում է ցուցմունք տալ եւ առավել քան շահագրգիռ է, որպեսզի այս քրեական վարույթի շրջանակներում այս դեպքի վերաբերյալ կատարվի համակողմանի օբյեկտիվ քննություն, բոլոր հանգամանքները հայտնան, բացահայտվեն, այն հաշվարկով, որպեսզի թե հանրությունը, թե ուժողների հարազատները, թե ընդհանրապես բոլորը իմանան, թե իրականում ինչ է տեղի ունեցել, այսինքն նախորդող եւ հաջորդող ժամանակահատվածներում, որպեսզի նաեւ պարզվի, ուրեմն զինծառայողների մահվան պատճառի եւ հնարավոր զինվորական ծառայողի գործողության կամ անգործության պատճառ հետևանքային կապը։ Սա միանգամայն փաստարկված է, որովհետեւ գործի հնչեղությունը, հասարակական հետաքրքրությունը, հանրության ալեկոծումը, դժողների ընդհանրապես հոգեկան վիճակը, որը բավականին ծանր է, թե ես որպես իրավապաշտպան, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, թե ցանկացած անձ, այդ թվում նաև Երեշե Հակոբյանը, շահագրգռեմ, որպեսզի այդ դեպքը լիարժեք եւ համակողմանի նախ քննարկվի, բացահայտվի եւ դրանց տեղի համապատասխան իրավական գնահատականներ։ Եթե դրանց արդյունքում կպարզվի, որ Երեշե Հակոբյանը ունի որոշակի մեղք, այսինքն կա պատճառ հետևանքային կապ զինծառայողների մահվան պատճառների, պատճառի կամ պատճառների եւ նրա գործողության կամ անգործության միջեւ, ուրեմն նաեւ նա պատրաստական է այդ պատասխանատվությունը կրել, եթե կա այդպիսին։ Իսկ առայժմ այն մեղադրանքը, որը ներկայացված է, խիստ նախնական մեղադրանք է, դրա ընդհանրը պայմանավորված է նրանով, ամիջական առնչությունը դեպքի հանգամանքով է պայմանավորված, իմ կարծիքով իրավական տեսանկյունից փաստարկված չէ, որտեղ ավելի շատ դա ոնց որ ասած հանրությանը, հա, բավարարելու, ժամանակավոր բավարարելու եղանակի ճանապարհ է։ Միայն ես կարող եմ ասել, որ նույն քննչական մարմինը, թեև խիստ նախնական մեղադրանք է ներկայացրել իմ պաշտպանյալին, բայց այնուամենայնիվ պետք է ասեմ, որ այդ նույն նախաքննական մարմինը, քրեական վարույթ իրականացնող մարմինը բավականին ընդգրկուն ծավալային առումով նաև քննչական դատավարական գործողություններ է նախաձեռնել, նշանակվում են փորձակնություններ, կատարվում է, հա, համակողմանի քննություն, բարձելու դեպքի բոլոր հանգամանքները։ Կապիտանը ինչ դիրք որոշում ունի, այնուամենայնիվ, եթե հրաժարվել է ցուցմունք տալուց, վստահաբար ձեզ հետ խոսել է որպես փաստաբան, հանդիպել եք իր հետ, պարոն Հակոբյան ինչ վիճակում է նա։ Թե ինչ է ասել, հա։ Այո, առհասարակ մեղադրանք։ Իհարկե, ես իմ պաշտպանյալի հետ առանձին առանձնազրույց եմ ունեցել, բայց դա հրապարակման ենթակա չի, ես չեմ կարող հրապարակել, դա չի կարելի, որտեղ նա դիրքորոշում դեռևս չի հայտնել, սրանով պայմանավորված ես կաշկանդված եմ, բայց այնուամենայնիվ իհարկե ունի թե ինքը, թե ես ունենք մենք նախնական դիրքորոշումներ, ձևավորված կարծիք, նաև իր հայտնած տեղեկությունները կարծում եմ, որ էական նշանակություն ունեն գործի համար, բայց ինչքանով դրանք որոշիչ կլինեն, դա կերևա մնացած բոլոր այլ փաստական տվյալների համադրության ու համակցության արդյունքում, այսինքն դրանց արդյունքում տրված իրավական գնահատականներից հետո միայն կարելի անդրադարձ կատարել այն վերջնական կամ գոնե առնվազն հավանական վերջնական գնահատականներին իրավական, որոնք հետագայում կտրվեն, դրա մասով որ այդ մեղադրանքը Երեշե Հակոբյանին առաջարկված բավականին խիստ նախնական է։ Այդ խիստ նախնականին նա նախնական ի՞նչ դիրքորոշում է, ընդունում է թե ոչ, գոնե դա պատ։ Դիրքորոշում չի հայտնել։ Այդ դիրքորոշումը կձևավորվի իմ պատկերացմամբ, եթե նա կտա ցուցմունք, երբ որ կտա ցուցմունք արդեն, բայց համեմատ դեպս բառացի դիրքորոշում չի հայտնել, ասել է առաջին դիրքորոշում չունեմ։ Ցանկություն հայտնել է։ Ցուցմունք տալու ցանկություն հայտնել է, այո, ես այդ մասին արդեն
ոչ միայն ձեզ, այլև այլ լրատվության միջոցների եւս հայտնենեմ, այո, այդպիսի ցուցմունք տալու ցանկություն մասին արձանագրվել է նաեւ ուրեմն Երեշե Հակոբյանի ցուցմունքում, նաեւ ասեմ, որ քննիչները ոչ առաջին անգամ էին առաջարկում, եւս եղել է դեպք, որ դեպքեր, որ առաջարկել են մինչեւ 3-վա դրությամբ, եւ անձը հստակ դիրքորոշումի հայտնել, որ ցուցմունք տալու է, բայց առողջական վիճակով պայմանավորված չի կարող տալ, որտեւ իրոք ի վիճակի չէ, ես գոնե դա իմ համար ակնհայտ էր, բայց հետո հուսանք, որ այս ընթացքում կստացվի նաեւ գոնե դիակի դատաբժշկական փորձակնության եզրակացությունները, մինչև իրա որոշակի ապաքինվելը, չեմ ասում լիարժեք, որոշակի ապաքինվելը, որ հնարավորություն կունենա ցուցմունք տալու, կարևորվում է նաև այն, կարևոր է նաև այդ հանգամանքը, թեև առանց այդ եզրակացությունները կարևորելու Երեշե Պետրոսյանը համեմատ դեպս ցանկությունը շատ անկեղծ էր, ազնիվ եւ նպատակ ունի բացահայտելու գործի ամբողջական հանգամանքները, լրիվ հանգամանքները, ես չեմ կարող իմ ասել ամփոփ, թե ինչպիսի քանի վարկած են առաջ քաշել վարդնականացնող մարմին աշխատանքային, բայց երևում էր ինձ տրամադրված փաստաթղթերի դրամաբանությունից, որ այդ վարկածները մի քանիսը ստուգման փուլում են, որը գաստատվի, որը գերքվի, դա ցույց կտա ապագան փորձակնությունների եզակացությունները եւ մյուս փաստական տվյալների համակցած գնահատականը։ Շատ լավ, պան Սարգսյան, երբ որ դեպքը տեղի ունեցավ, մի քանի ժամ անց Նիկոլ Փաշինյանը կառավարության միտում նախնական վարկած առաջքաշեց եւ հենց կապիտանի մասին խոսեց։ Այստեղ աննեղության կանխավարկածի մասին չէ՞ կարող խոսել, երբ որ անգամ հրդեհը դեռևս չէր մարվել վերջնական, արդեն նախնական կանխավարկած կար, թե ինչպես է դեպքը տեղի ունեցել։ Դուք կապիտանի պաշտպանությունն եք իրականացնում, ի՞նչ կասեք։ Տեսեք, մենք պետք է ձեռնպահ մնանք բոլոր տեսակի էմոցիոնալ մոտեցումներից այս դեպքի վերաբերյալ, մի դեպքի, որը մի ողբերգության, որը ալեկոծել է ամբողջ հանրապետությունը, հանրությունը, անգամ ամենասառնասիրտ մարդը չի կարող ինչ-որ ասենք անտարբեր գտնվել այս ողբերգության նկատմամբ։ Դիրքորոշումը գործադիր մարմնի ղեկավարի կամ արձագանքը, հա, ես չեմ կարող համարել, որ դա եղել է օրինաչափ կամ իրավաչափ սուտեն տեսանկյունից, որովհետև դա շատ շտապողականություն է։ Միգուցե, այո, նաև գործադիրը կարելով որոշակի պատասխանատվություն այս զինվորների կյանքի իրավունքի նկատմամբ, այսինքն կյանքի նկատմամբ, կյանքի պահպանության գոյի նկատմամբ, շտապել են քայլեր կատարելու, շտապել են գնահատականներ տալուց կամ աշխատանքային վարկած առաջ քաշելուց, ու դրանք որպես հաստատված հանգամանք հանրությանը ներկայացնել, որովհետև այս պահեդրության փաստը փաստ է մնում, վարդնականացնող մարմինը իրականացնում է տարբեր, այսինքն ունի առաջ քաշած վարկածներ, ու ենթադրում եմ ես, իրանք ինձ պետք չեն ասում, գործողությունների տրամաբանությունը խոսում է դրա մասին, որ իրենք, այո, ունեն առաջ քաշած վարկածներ եւ դրանք հերթականությամբ պետք է կամ հերքեն կամ հաստատեն։ Այդ իրենք ոչ թե ֆիզիկական անձն է, ասենք քննիչն է հերքում կամ հաստատում, այլև եղած փաստական տվյալները ամբողջական դնելու են, ու դրանք, ասեն, այդ փաստերի ուժով հաստատվի, թե չի հաստատվի, կամ այդ վարկածը դուրս գա։ Հիմա այս պարագայի տեսանկյունից կարծում եմ, որ վարչապետի այդպիսի հանրային ելույթը կառավարության իստում արդարացված է, առավել եւս պաշտոնատար անձանց հետ, որտեղ հաջորդեց նաեւ պաշտոնատար անձանց պաշտոնանկությունները, խոսքը հրամանատարական կազմի մասին է, եւս արդարացված չէ, որովհետեւ ի վերջո քաղաքացին ինքը իրավաբան չէ, ինքը վարչապետ չէ, ինքը քննիչ չէ, ոչ էլ դատախազը, որ ասի, ասում է, եթե ազատում են, ուրեմն մի բան գիտեն, որ ազատում են, ուրեմն մի բան հաստատվել է, տեսեք, մարդ այսպես է գնահատում հարցին, բայց չէ, որ մենք
Այն 15-ի ողբերգություն ունենք արդեն։ Հիմա մենք հաջորդիվ ինչ ենք անում, սխալը, ինչ որ սխալ ենք ուզում թույլ տանք, որ այդ սխալը հետո չկարողանանք շտկել։ Բայց որ պարզվի, որ այդ նույն կորպուսի հրամանատարը կամ մեկ այլ հրամանատար որևէ մեղ չի ունեցել հետագա քննությամբ, մենք ինչ ենք անելու, ասելու են, բա տեսեք տարան պարտակեցին, բայց իրականության մեջ ասենք ոչի բանը չեն արել։ Ես սա դիտարկում եմ ինձ տեսանկյունից, այո, պետությունը ունի պոզիտիվ պարտականություն բացահայտելու դեպքի բոլոր հանգամանքները համակոմանի օբյեկտիվ քննության, բայց դա դեռ չի նշանակում, որ դու պետքա կատարես այնպիսի քայլեր, որ հետագայում ստիպված լինես այդ քայլերից հրաժարվել մի մասով կամ հաստատել ամբողջությամբ։ Բոլոր չհաստատվեց այդ հանգամանքները, ի՞նչ է լինելու, հետագան քայլերը ո՞րն է լինելու։ Հանրությանը ո՞նց ենք մենք ասել, դե հավատացեք այս կամ այն անձին։ Նա գիտակից սպա է, արժանապատիվ սպա է, մարտական ուղիով անցած սպա է, և շատ լավ գիտակցում է իր խոսքի արժեքը, նաև նշանակությունը։ Ինչ կենսագրություն ունի։ Կենսագրությունը ես այդպես շատ ծանոթ չեմ, որքան որ հասցրեցի ծանոթանալ իր կենսագրությանը, նախկինում չեմ ճանաչել մինչև իր պաշտպանություն ստանձնելը։ Ծառայել է պաշտպանության զորամասերից մեկում, եղել է Վաշտի հրամանատար, ունեցել է զինվորական տեխնիկա որոշակի, 44-օրյա պատերազմին է մասնակցել, իր Վաշտից որպես հրամանատար չի ունեցել որևէ զոհ, ունեցել է վիրավորներ, հետագայում այդ հաստիկը կրճատվել է, տեղափոխվել է այլ հաստիկի, շտաբի պետի տեղակալ, որից հետո դա ևս կրճատվել է, և ժամանակավորապես կամ ինչ-որ ձևով լուծում են գտել ինժեներական ծառայության սպասիքն։ Իր գործառույթը ավելի շատ մարտական առաջադրանքներ ըստեղության կատարելն է եղել, ոչ թե ասենք այդ օրը ինքը նաև զինվորները, այդ զինվորները, մահացած զինվորները ունեցել են և դասակի հրամանատար, և Վաշտի հրամանատար, ինքը այդ զորամասի ինժեներական ծառայության սպան է հանդիսացել, այսինքն սուտ ծառայության բերումով կարող է ինչ որ այս կամ այն կոնկրետ առիթի դեպքում առնչվել զինվորների հետ, բայց ոչ մշտական ծառայության, մշտական ծառայության իմաստով առնչակցությունը զինվորների լինում է դասակի կամ Վաշտի հրամանատարի հետ։ Այս է խնդիրը, և նաև շեշտադրեմ, որ ինքը այդտեղ չի պետք, կացարանում չի բնակվել, նա երբ որ ծառայության է անցել, բնակվել է այլ բնակարանում վարձով, այսինքն զորամասին մոտ գտնող ինչ-որ բնակարանում վարձով, դա որևէ, ուզում ասեմ, դա որևէ առնչություն կամ կապ չունի։ Սա է ամբողջ իրավիճակը, որը որ ես ցանկանում եմ ներկայացնել։ Հիմա եթե վարչապետն ասել է, վարչապետի ասածը դա դոգմա չի, բայց վարչապետի ասածը ի վերջո հեղինակավոր է, և այդ հեղինակավոր կարծիքը կարող է վաղը դառնալ, օրինակ, վարորդն իրականացնող մարմինների, ուրեմն, այսպես ասած, պլանը, գծագիրը, սխեման, որի ուժով իրանք ասեն, դե քան որ ասել է վարչապետը, մենք բերեք հաստատենք այս հանգամանքը։ Չէ, սա այդպես չի, սա պետքա հնարավորություն տրվի բոլոր իրավասու մարմիններին, իրավապահ մարմիններին օբյեկտիվ քննություն կատարելու, էլ եմ կրկնում, առավել ևս որ գնում են այդպիսի պոզիտիվ պարտականություն, և սրանով պայմանավորված դեպքից անմիջապես հետո ցանկացած պետական մարմնի ներկայացի հարցազրույց կամ որևէ զրույց լրագրողի կամ սիրողական մակարդակով սոցիալական ցանցերում դիրքորոշում հայտնելու հետ կապված պետք է ձեռնպահ մնալ, որովհետև տարաբնույթ ասեկոսներ, բամբասանքներ չտարածվեն։ Ծնողները, զոհվածների ծնողները անընդհատ բարբերաբար լրագրողներին պատմում են, այդ թվում մեզ են պատմում են, որ միջանձնային խնդիրներ են ունեցել նրանք։ Բացառվում է դա։ Ուրեմն, միջանձնային խնդիրներ ունենալու վերաբերյալ ինձ որևէ տեղեկատվություն հայտնի չէ, ես ասացի, որ առանձնազրույց եմ ունեցել, չեմ ուզում… Չէ, խոսքը վերաբերում է Եղիշե Հակոբյանին կոնկրետ, Եղիշե Հակոբյանի հետ որևէ տարաձայնություն չեն ունեցել, համեմատած ինձ այդպեսի տվյալ հայտնի չէ, սա ուղղակի ուզում եմ ասել, որ փարատվի միանգամից այդ կասկածը, որ նման բան չի եղել, թե ով ինչ տեղեկության է տեղյակ, դա նախաքննական մարմին կամ նախաքննական մարմնին
Թող գնան հայտնեն։ Համեմատ դեպս այդպեսի տվյալ ես Էրիկվանից հետո միջև էս պահը ինձ հայտնի չի։ Կարող է սա էլի բամբասանքների ասեկոսների մակարդակի։ Նրանք խնդիր չեն ունեցել իրար հետ։ Չէ, չեն ունեցել եւ ինձ շատ հետաքրքիր է առաջաքաշվում մի բան, մի վարկած, որը որ առաջին օրերին բացակայում էր։ Հետո այս հաջորդող օրերին հիմա զինվորների ու կապիտանի, այսինքն Եղիշեի միջև եղած տարածային այսպիսի տվյալ հայտնի չի համեմատ դեպս։ Պարոն Սարգսյան, նրա ծամչոցներից մեկը կարողացել էր զրուցել ՎԿ-ի հետ, ով որ փրկվել էր ճաղավանդակից, կարողացել էր դուրս գալ։ Նա պատմում է, որ վազվզում էին սենյակում զինվորները, այնինչ մեկ այլ պաշտոնի այլ ասում է, որ զինծառայողները պատկած են եղել իրենց ամբողջն, ըստ ամենայնի ծխահարված են եղել, դա իր վարկածն է։ Հիմա այսպիսի իրարամերժ հայտարարություններից դուք ինչ եզրակացություն եք ունենում։ Իրարամերժ հայտարարությունները ցանկացած հայտարարություն կամ տեսակետ, որը արտահայտվում է այս դեպքի վերաբերյալ, ես դրանք չեմ կարող մեկնաբանել, ոչ էլ ցանկություն ունեմ մեկնաբանելու, դրանք սիրողական մակարդակի կամ դրանց ավելի ներքև շրջակից ներքև դիրքորոշումներ են, արդյունքներ են։ Հարցերի պատասխանները, որոնք կարող են տրվել, անկախ ինչ-որ մեկի կամ շատ խելացի իրավաբանի կամ քիչ խելացի իրավաբանի կամ ինչ-որ ակադեմիկոս մարդու, էական նշանակություն չունեն, քանի փորձակնությունների եզրակացությունը եւ գործի մյուս տվյալները չեն համադրվել եւ եզրահանգումները արվել։ Հիմա դրանք տեսեք առաջնային նշանակություն ունեն դիակների դատաբժշկական փորձակնությունների եզրակացությունները։ Եթե մենք այդ բոլոր եզրահանգումները կամ եզրակացությունները կստանանք, կունենանք ամեն ինչ, միայն դրանց, այլ միայն դրանք իմ ձեռտակ լինելու, այսինքն դրանց ծանոթանալուց հետո ես կարող եմ եզրահանգում անել։ Տեսեք, ՎԿ-ն, ՎԿ-ի ցուցմունքը գնահատման ենթակա է։ ՎԿ-ի ցուցմունքում նշված հանգամանքները ստուգման ենթակա են իրենց հերթին։ Այսինքն ՎԿ-ն, որ ասում է, դա դարձի ձերդաչի նշանակում, դա վերջնական ինչ-որ մի բան է։ Այսինքն սա պետք է հանգամանքները ստուգվեն։ Այսինքն այդ ՎԿ-ի ցուցմունքը ստուգվի մեկ այլ ՎԿ-ի ցուցմունքով, նրանը այս մյուս ՎԿ-ի ցուցմունքով, փորձագետների եզրակացություններով, այլ տեսակի վարութային գործողություններ կատարելով, դրա համար եմ ասում համակցված, համադրված փաստական տվյալների արդյունքում հնարավոր եզրահանգումներ անելը։ Եվ չգիտեմ, դժբախտաբար թե բարեբախտաբար պետությունը դրա համար պոզիտիվ պարտականություն է կտրում, գրում իդեմս թե քնչական կոմիտեի, թե դատախարության, թե այն մնացած բոլոր աջակից մարմինների, որոնք պետքա օգնեն, օգտակար լինեն կամ աջակցեն այդ դեպքի հանգամանքների լրի բացահայտման համար։ Սա է միակ ճանապարհը, ուրիշ ճանապարհ մենք չունենք։ Մնացած բոլոր ճանապարհները վտանգավոր են, վտանգավոր են ոչ միայն այն տեսանկյունից, որ դեպքը կարող է չբացահայտվել, որը առնչվում է պաշտպանության բնագավառին, դա ուշադրություն դարձնենք, սա քաղաքացիական բնակավար չի, մի բնակավարն է, որտեղ իրավահարաբերությունները եւ ընդհանրապես հարաբերությունները կանոնակարգվում են հատուկ ընդունված օրենքներով, հատուկ ընդդուք մեկը մյուս հետ հարաբերվելու, շփվելու իրավիճակները։ Հետևաբար ես առաջնի ուղիղ բանակին, առաջնի ուղիղ սահմանային իրավիճակին, հետևաբար սրանք շատ կարևոր են, այստեղ խնդիրը միայն այդ հանգամանքների բացահայտումը չէ, խնդիրը նաև պաշտպանության բնագավառի այն բոլոր թերացումների, հնարավոր թերացումների մասին կարող է խոս գնալ, որ եղել է դեպքի նախորդող ժամանակահատվածում։ Դրա համար ասում եմ, շատ կարևոր է, դրա համար եզրահանգումներ չանեն, գրմեք, չգիտենք 15 հոգից ով ինչից է։ Այո, հայտնաբերվել են դիակները ծխահարված, հա, սևացած վիճակում, բայց դա դեռ չի նշանակում, որ մահվան պատճառը դա է եղել։ Մաման պատճառը կարող է տալ փորձագետը։ Դա օրենքն էլ է նախատեսում, օրենքը դիտել է նախատեսում։ Դա ոչ թե իմ ցանկությունն է, այլև քրեական դատավարության օրենքը հստակ սահմանում է։ Մաման պատճառը կարող է որոշել միայն համապատասխան փորձագետի եզրակացության հիման վրա։ Ինչ գործ ուներ այդ օրը կապիտանը այդ կապիտանը, թե ինչ գործ ուներ, դա եւս բացահայտման ենթակա է, բայց որ նախկինում շփումները ծառայության բերումով իրենք շփումներ այդպես ինտենսիվ չեն եղել կամ ակտիվ չեն եղել, որտեղ այդ զինվորները ունեցել են, խոսքը մահացած զինվորների մասին է, ունեցել են թե իրենց դասակի հրամանատարը, թե իրենց վաշտի հրամանատարը,
Այսինքն ընդ բանը ինժեներական ծառայության սպա Երիշե Հակոբյանը ծառայության բերումով համեմատած ըստ էության չի առաջել կամ քիչ է առաջվել այդ զինվորների հետ։